Առաջին եթերում հարցազրույցն է, բարև ձեզ։ Հայաստանում մեկնարկում է ամառային զորակոչը։ Ավելորդ է նշել համապետական այս միջոցառման կարևորությունը մեր երկրի համար։ Եվ ավանդույթի համաձայն ամեն անգամ մենք զորակոչի մեկնարկին հրավերում ենք պաշտպանության նախարարին, այս անգամ էլ պաշտպանության նախարարը չմերժեց մեր հրավերը։ Բարև ձեզ, պարոն Մարգարյան։ Բարև ձեզ։ Զորակոչը մեկնարկում է, բայց մինչ զորակոչին անցնելը, պարոն Մարգարյան, ես առաջարկում եմ նախոսել սահմանային լարվածությունից և այն միջադեպերից, որոնք տեղի են ունեցել սահմանին։ Ընդ որում, շեշտը դնելով հատկապես Նախիջևանի հատվածից տեղի ունեցած միջադեպին, որովհետև Նախիջևանը այս սահմանը համարվել է համեմատաբար մեր հակառակորդի կողմից, այսպես ասած, զուսպ գնահատվող խախտումների քանակով։ Այս անգամ միջադեպը գրանցվել է այստեղ։ Ինչ է փորձում անել հակառակորդը ըստ այդմ։ Ընթացիկ իրավիճակը սահմանային գոտում այսօր կարելի է գնահատել որպես կայուն լարված։ Հակառակորդի կողմից փորձերը մեր պաշտպանական դիրքերի ուժեղ և թույլ կողմերը գտնելուն գտնում են, որ կրում են պլանային նպատակներ և ցավոք սրտի այսօր մեր հակառակորդը չի ուզում հասկանալ, որ մեր հարաբերությունների լուծման միակ ուղին վստահության մթնոլորտի ձևավորումն է, որում որ հստակ նշված է, որ պետք է զերծ մնալ կրակոցներից, հետ քաշել դիպուկահարներին, զերծ մնալ դիվերսիոն հետախուզական գործողություններից, միջազգային նաև հետաքնություն անցկացնել խախտումների դեպքում։ Այս առումով պետք է ասել, որ մենք իրավիճակը լրիվ վերահսկում ենք։ Հակառակորդը անկասկած փորձում է իրավիճակը սրել, որովհետև դա նաև հիմնականում նպատակ ունի միակողմանի հաջողությունների հասնելը, նաև ինչու՞ չէ, դիվանագիտական բանակցությունների ընթացքում։ Եվ մենք ականատես եղանք, որ Նախիջևանյան հատվածում ունեցանք երկու զոհ։ Անկասկած ցանկացած միջադեպ, որտեղ որ մենք ունենք կորուստներ, ցավալի է, և ես ուզում եմ եւս մեկ անգամ բոլոր կորուստների համար նրանց հարազատներին իմ սփոփանքի խոսքերը ասել, բայց միևնույն ժամանակ էլ ասել հետևյալը, որ դա երբևիցե չի սասանում մեր վճռականությունը այդպիսի դեպքերի ընթացքում կամ կանխարգելիչ կամ նաև հետևողական կերպով խիստ հակահարվածներ տալը, որովհետև այսօրվա ինժեներական սարքավորումների և նաև ներդաշնակված դիտարկման, հայտնաբերման, կրակային խոցման համակարգը այնպիսին է, որ հրամատարական կազմը կարողանում է այն լիարժեք օգտագործել, դեռ ավելին հակառակորդին պատժելու նպատակով նոր մարտավարություն, նոր մեթոդներ, նոր ձևեր է անընդհատ մշակում։ Ցավոք սրտի, միջև մեր հարաբերությունների լուծման վերջը քաղաքական խնդրի լուծումը Լեռնային Ղարաբաղի Հանրապետության, այդ հակամարտության, մենք ստիպված ենք լինելու այդպիսի միջադեպերի մեջ լինել և ստիպված ենք լինելու նրա, այսպես ասած, ճակերտներով երանդը զսպել պատժիչ գործողությունների միջոցով։ Պարոնյան, իսկ որն է երասխի կողմից դիվերսիայի առանձնահատկությունը։ Ես մի հանգամանք նշեմ, շատ մասնագետներ Նախիջևանը համարում են թուրքական ազդեցություն կրող տարածք։ Հաշվի առնել այս հանգամանքը այստեղ։ Անկասկած պետք է հաշվի առնել, վերջին ժամանակներում իրենց մարտական կարողությունները այդ ուղղությամբ կատարելագործվում են, բայց գտնում եմ, որ այդ ուղղությունը միշտ եղել է համեմատաբար ավելի հանգիստ։ Մենք ամեն ինչ կանենք, և նաև ես այդ մասին ասել եմ Անժեյ Կասպրշիկին, որ այդ ուղղությամբ մեր գործողությունները լինեն անհրաժեշտության դեպքում և համաչափ, և նաև անհրաժեշտության դեպքում գտնել այդ եզրերը և հանգիստ վիճակում պահել։
Իդեպ ԵԱԿ-ը գործող նախագահի մշտական ներկայացուցիչին հրավիրել այս անգամ ինչ-որ առանձնահատուկ նախապայման ուներ։ Նախապայմանը մեկն էր, որովհետև վերջին ժամանակահատվածում խախտումները շատ են հակառակորդի կողմից։ Եվ այդ խախտումները վերագրվում են երկու կողմերին։ Այդ խախտումները վերագրվում են երկու կողմերին։ Մենք գիտեք, որ միակողմանի միշտ էլ հայտարարել ենք, որ պատրաստ ենք վստահության մթնոլորտի ձևավորմանը, պատրաստ ենք նաև այդ միջոցառումների իրականացմանը։ Միայն այս տարվա ընթացքում միակողմանի մի քանի անգամ մենք առանց որևիցե մի համաձայնություն ստանալու իրականացրել ենք միջոցառումներ, որպեսզի խախտումներ կամ որևիցե մի պատասխան չլինի, բայց այն դեպքում, երբ որ հակառակորդը մեր չի հասկանում, մենք ստիպված ենք նաև համաչափ գործողություններ իրականացնելու։ Եվ իմ հորդորը այն էր, որ այնուամենայնիվ նրանք հորդորեն հակառակորդին ասեն, որպեսզի նրանք խախտումներ չիրականացնեն, բայց նաև ամենակարևոր ուղություններից մեկը մեր զրույցի եղել է նա, ի վերջո ձևավորել այդ միջազգային հետաքննության անցկացման հնարավորությունները, որովհետև միշտ նրանք ասում են, որ ֆինանսական, նյութական միջոցների սակավությունը հնարավորություն չի տալիս, որպեսզի հետաքննություններ անցկացվեն։ Դրա սակավությունը նաև ազդում է լավ փորձագետների, լավ մասնագետների հրավիրելը այդ միջադեպերի ընթացքում համապատասխան, ասենք, փորձագիտության անցկացման համար։ Պարոն Անյան, այս օրերին, այս լարվածության ֆոնին հատկապես հատուկ ուշադրության է արժանանում ռուս-ադրբեջանական հարաբերությունները եւ սպառազինության դրամադրումը Ադրբեջանի Ռուսաստանի կողմից, մասնավորաբար այդ տանկերի դրամադրումը։ Այստեղ այս ֆրոնտում ինչ է տեղի ունենում։ Անկասկած մեր համար հասկանալի է ոչ միայն տանկերի, այլ սպառազինության, հատկապես արձակողական բնույթի սպառազինության ձեռքբերումը հակառակորդի կողմից մեր համար մտահոգիչ է, բայց միևնույն ժամանակ նաև տեղեկացնեմ, որ մեր հարաբերությունները Ռուսաստանի Դաշնության հետ ռազմական, ռազմատեխնիկական ոլորտում պակաս չեն։ Հիմնականում դա գալիս է նրանից, որ հակառակորդը փորձում է սպառազինության մրցավազքի մեջ մտցնել նաև մեզ, մենք շատ դեպքերում, որպեսզի միջոցները այլ ուղղությամբ մեր երկրի սոցիալական, սոցիալ-տնտեսական այլ խնդիրների համար լուծենք, ստիպված ենք լինում միջոցներ տրամադրել մեր պաշտպանական ռեսուրսների ձևավորման, իսկ հակառակորդը, ինչպես գիտենք, իր բախտը միշտ որոնում է ռազմական ճանապարհով մեր հակամարտության հիմնական խնդրի լուծման ուղղությամբ, բայց միևնույն ժամանակ էլ ասեմ, որ նրանց մոտ գտնվող սպառազինության ամբողջ քանակը, նրանց վիճակը մեր վերահսկողության տակ է, մենք ամբողջությամբ սպառազինությունների մրցավազքի մեջ չենք մտնում, որովհետև գտնում ենք, որ սպառազինությունը չէ, որ որոշիչ է մարտական գործողությունների ընթացքում, այլ առաջին հերթին մարդն է իր պատրաստվածությամբ եւ այն բոլոր հնարամտությունները, որոնք որ կարող են օգտագործվել, ասենք, անհամաչափ գործողությունների փոքր ուժերով մեծ խնդիրներ կատարելու, այնպես ինչպես եղել է, ասենք, Արցախյան գոյապայքարի ժամանակ, այսինքն խելացի պաշտպանություն իրականացնելու համար, որովհետև ի վերջո յուրաքանչյուր սպառազինության ղեկին մարդը պետք է լինի իր պատրաստվածության, որպեսզի օգտագործի։ Այսինքն այս կամ այն զինատեսակի շատ կամ քիչ լինելը այդքան էական չէ։ Էական է, բայց որոշիչ չէ, որովհետև մենք ի վերջո այս տարիների ընթացքում ձևավորել ենք մի այնպիսի համակարգ, որը որ եւ կարող է զսպիչ լինել, հա, հակառակորդի համար, եւ նաեւ մեր հնարավորությունները այնպիսին են, որ մենք կարող ենք ցանկացած իրադրության ժամանակ հայտնաբերել այդ նրանց մարտակարգերում այդ սպառազինությունը, շարքից դուրս բերել նրանց ղեկավարման համակարգը եւ
նաև այնպես անել, որ իրադրությունը ավելի նպաստավոր լինի մեզ համար։ Հիմա գանք զորակոչին, մեկնարկում է զորակոչը, իսկապես շատ կարևոր միջոցառում է Հայաստանում իրականացվում, որն է այս զորակոչի առանձնատկությունը։ Ինչպես միշտ ամառային զորակոչը լինելու է զինված ուժերի գլխավոր շտաբի, պաշտպանության նախարարության ղեկավարության եւ անձամբ իմ վերահսկողության ներքո։ Սկսած 2008 թվականից մենք հետևողական միջոցառումներ ենք իրականացնել, այդ գործընթացը կատարելագործելու ավելի բարձր եւ ավելի արդար մակարդակի վրա դնելու համար, թե կցագրման ժամանակահատվածում նախազորակոչային, թե բուժզննման եւ նաեւ թե բաշխման։ Այս զորակոչի ընթացքում մենք շարունակելու ենք այն նախաձեռնությունը, որ մենք սկսել ենք անցած զորակոչի ընթացքում, նաև բաշխման ժամանակ վիճակահանության իրականացմանը, որը հնարավորություն կտա բացառել սուբյեկտիվիզմը եւ կանխակալ մոտեցումը ամեն ինչի նկատմամբ։ Իմ կողմից հատկապես որ օղակը նկատի ունեք։ Ես նկատի ունեմ զինկոմիսարիատները, ովքեր որ զբաղվում են զորակոչով։ Ես իմ կողմից խիստ ցուցում եմ տրված բոլոր օղակներին, որպեսզի պաշտպանեն եւ թափանցիկությունը, եւ հետեւողականությունը, եւ նաեւ արդարության մակարդակը։ Այդ ընթացքում այն անձնավորությունները, որոնք որ բարեխիղճ կերպով իրենց առջև դրված խնդիրը կատարում են, խրախուսում են։ Ի վերջո մենք ունենք հաջողություններ եւ նաեւ խիստ մոտեցումները, պատժի կիրառումը, քրեական գործի ընթացքը, նաև դա տեսանելի է վերջին տարիների ընթացքում զինկոմիսարների նկատմամբ կիրառվող, թույլ է տալիս ասելու, որ մենք այդ գործընթացում վճռական ենք։ Անկասկած զորակոչի թափանցիկության ապահովման գործում նաև այս անգամ մասնակից է լինելու պաշտպանության նախարարինքից հասարակական խորհուրդը, եւ իհարկե ինչպես միշտ այնպես էլ հիմա ես խորհուրդ կտայի բոլորին, որովհետեւ բանակի համալրման խնդիրը ողջ ժողովրդի խնդիրն է, աջակցել համալրմանը, եթե տեսնեն, որ կան մտահոգիչ հարցեր, մտահոգիչ խնդիրներ, կարող են դիմել ընդհուպ միջև ինձ, միջև պաշտպանության նախարար, ամեն ինչ անենք, որ արդարության մակարդակ ավելի բարձր ենք։ Այսինքն եկած դիմումին անմիջական արձագանք կլինի։ Անկասկած։ Պահպանվելու է զորակոչի ընթացքում նախորդ անգամ հրապարակած վիճականության այսպես սկզբունքը։ Անկասկած, իհարկե։ Պարոնյան, ժամանակը չէ, որ մի քիչ էլ զուգահեռաբար պիտի ակտիվացնել նաև պայմանագրային զինծառայությունը։ Հաշվի առնելով նաև արդեն այն լարվածությունը, որի մասին մենք քիչ առաջ գիտեք, մի քանի անգամ ես ասել եմ, որ մեր պայմաններում զինված ուժերի խառը համալրման սկզբունքը դեռ երկարատև է լինելու։ Այսինքն զորակոչին զուգահեռ մենք նաև ընդլայնելու ենք պրոֆեսիոնալ տառը, պայմանագրային զինվորական ծառայությունը, որը որ հետագայում նաև հնարավորություն կստեղծի պրոֆեսիոնալ բանակի անցման։ Մենք այս տարիների ընթացքում լուրջ ուշադրություն ենք դարձնում պայմանագրային զինվորական ծառայության ընդլայնման, հատկապես առաջին գծում, հատկապես սահմանային բնակավայրերի, ուրեմն քաղաքացիներին ընդգրկելով դրանց, որը հնարավորություն է տալիս սահմանների պաշտպանության հետ մեկտեղ նաև սոցիալական խնդիրներ լուծել, որ ի վերջո հասկանալի է, որ սահմանային ծառայության մեջ ընդգրկված զինծառայողները նաև անվտանգ աշխատավարձ են ստանում եւ կարողանում են հոգալ իրենց խնդիրները։ Միաժամանակ մեկնարկել է պաշտպանության ռազմավարական վերանայման երկրորդ շրջափուլը։ Նախ մի քանի խոսքով ասեք, ինչ բովանդակություն է այն իրենից ենթադրում եւ այստեղ մենք ինչ սպասելիքներ պիտի ունենանք։ Պաշտպանական ռազմավարական վերանայումը ընթանալու է մինչև 2015 թվականի վերջը եւ ապահովելու է զինված ուժերի զարգացման պլանի 2016-2020 թվականների
նախապատրաստման միջոցառումների իրականացմանը։ Պաշտպանական ռազմավարական վերանայման ընթացքում մենք գնահատում ենք այն անվտանգային միջավայրը եւ այն սպառնալիքները, որոնք որ գոյություն ունեն Հայաստանի Հանրապետության շուրջը, եւ դրա հիման վրա համապատասխան պլանավորման միջոցառումներ իրականացնում։ Արդեն առաջին փուլը, երկրորդ շրջափուլի մենք իրականացրել ենք, մենք գնահատել ենք սպառնալիքները, սպառնալիքների գնահատման հիման վրա նրանց հավանականության փոփոխման միտումներն են գնահատել նախապատրաստման ժամանակ Հայաստանի Հանրապետության կենսական շահերի վրա ազդեցությունը եւ մեր հակազդեցության հնարավորությունները։ Ասել է, թե պաշտպանական ռազմավարական վերանայման հիմնական էությունը կայանում է նրանում, որ անվտանգային միջավայրի գնահատմամբ եւ դրանից բխող մեր խնդիրների, նպատակների եւ հնարավորությունների շրջանակներում ապահովում ենք մեր անվտանգային եւ պաշտպանական համակարգի երկարաժամկետ, այսպես, պլանավորում։ Այստեղ ենթադրվում է, որ առաջնահերթությունը տրվում է սահմանին, սահմանին գտնվող զինվորի պաշտպանությանը։ Ես գալիս եմ մասնագիտական այն մտքին, որ սահմանին հարկավոր է արդեն տեխնիկական նոր միջոցներ համակարգել, որտեղ կենդանի զինվորի դերը մի քիչ մի փոքր ավելի նվազում է։ Պատկերացրեցիք, ինչ եմ ուզում ես բացատրել հեռուստադիտողին։ Մենք այս ուղղությամբ կոնկրետ քայլեր անում ենք։ Սահմանային պաշտպանությունը ավելի անվտանգ դարձնելու եւ նաեւ մարտական գործողությունների համար ավելի խորացված, հագեցված դարձնելու ուղղությամբ մենք անընդհատ աշխատում ենք։ Առաջինը լուրջ ուշադրություն է դարձվում դիտարկման համակարգի, հայտնաբերման համակարգի ձևավորմանը, նրանց ներդաշնակ գործողություններին։ Եվ իհարկե այն վայրերում, որտեղ որ հնարավորություն կա, որտեղ որ դիրքերը մի քիչ ավելի հեռու են, մենք նաև փորձում ենք տեխնիկական միջոցների ներդրմամբ լավացնել ուրեմն դիտարկման համակարգը։ Իսկ այն վայրերում, որտեղ դիրքերը շատ մոտ են, այդ հնարավորությունը մենք այսօր չունենք, բայց դրա ուղղությամբ մենք աշխատում ենք։ Վերջին տարիներին լուրջ աշխատանք է տարվել նաև դիվերսիոն հետախուզական գործողությունների դեմ համապատասխան համակարգի ձևավորումը պաշտպանության նախարարի մի շարք 044, 050 հրամաններ գոյություն ունեն, որոնց կիրառումն է նաև հնարավորություն տվել, որ այս վերջին դիվերսիոն հետախուզական գործողությունների ընթացքում մենք ունեցել ենք հաջողություններ, հատկապես պաշտպանության բանակի հատվածում։ Այ տեսեք, պաշտպանության բանակի վրա փորձը, որ տեղի ունեցավ մայիսի 28-ին, հա, դիրքում կանգնած 7 զինծառայողներից մեկը զոհվել էր, մնացածը բոլորը վիրավորվել էին, բայց ոչ մեկը չէր լքել դիրքը, և այդ համակարգն էր հնարավորություն տվել, որպեսզի լիարժեք իրականացնեն իրենց պաշտպանությունը։ Ի վերջո, նաև այդ ամենը հնարավորություն է տալիս հագեցված պաշտպանական համակարգ ստեղծել, որը վաղը անհրաժեշտ է լինելու նաև ընդհանուր առմամբ պաշտպանական բնույթի մարտական գործողություններ վարելու։ Այսինքն նկատի ունեք նաև տեխնիկական միջոցներ, որոնք կապահովագր են մեր զինվորին։ Այո։ Ձեր ասածը ենթադրում է կրթության բարձր մակարդակ, մարդու պատրաստվածության կոնկրետ մակարդակ, այսինքն ռազմական կրթության ոլորտն եմ ես ձեզ առաջարկում մտնել, այստեղ մենք կոնկրետ միջոց ծախսում ենք և ինչ ենք ստանում այստեղից։ Ռազմակրթական ոլորտի բարելավման ուղղությամբ աշխատանքները դեռևս 2009 թվականից են սկսել, մենք ձևավորել ենք աշխատանքային մի քարտեզ, որտեղ որ նշված է ամբողջության պատրաստությունը, սկսած նախազորակուչային տարիքից և վերջացրած ռազմավարական անվտանգային մակարդակի պատրաստության։ Նախկինում տարբեր երկրներում գոյություն ունեցող 4 մակարդակների ռազմական կրթության մակարդակներից մենք ունեցել ենք ընդամենը 2-ը, այսինքն բազային ռազմական կրթություն ռազմական ինստիտուտներում և այնուհետև կրցեր հրամանատարական
կազմի համար վերապատրաստման դասընթացներ։ Ռազմական հայեցակարգի հաստատումը անվտանգության խորհրդում, այնուհետև նաև միջոցառումների ամբողջ ցանկի կիրառումը հնարավորություն է տվել նաև աշխատանքներ իրականացնենք հաջորդ երկու կրթական մակարդակների վրա։ Ստեղծվել է հրամանատարաշտաբային դասընթացները, որը հնարավորություն է տալիս, որպեսզի ոչ միայն համազորային և նաև այլ զորատեսակների հետ փոխգործունակ կրթության ստացումը, այլ նաև մագիստրոսի համապատասխան աստիճանի ստացումը նաև ռազմական ոլորտում։ Եվ նաև համապատասխան նախադրյալներ է ստեղծված ավելի բարձր մակարդակի, անվտանգային ռազմավարական մակարդակի կրթության համար, որը ի դեպ իրականացվելու է ոչ միայն զինված ուժերի, ասենք, օպերատիվ մարտավարական աստիճաններում, այլ նաև հանրապետության տարբեր գերատեսչությունների անվտանգության համար պատասխանատու անձանց համար։ Ինչ վերաբերում է կոնկրետ կրթության հնարավորությունների օգտագործումը հենց առաջի գծում մարտական հերթապահությունում, քանի որ մենք խոսեցինք նաև մարտական հերթապահության վերաբերյալ, անկասկած դրան նպաստում է նաև այն միջոցառումները, որ մենք իրականացնում ենք պրոֆեսիոնալ սերժանտական կազմի, ուրեմն, ընդլայնման ուղղությամբ։ Ստեղծված ծրագրերը, ստեղծված պայմանները մեր ենթասպայական դպրոցում հնարավորություն են տալիս, որպեսզի մենք արդեն համապատասխան կրթական մակարդակ տանք ենթասպաններին, պրոֆեսիոնալ սերժանտներին, և նրանք էլ հենց հանդիսանում են, ասենք, պայմանագրային զինվորական ծառայության, այսպես ամենաբարձր ուղակի զին ծառայողները։ Ես այստեղ օգտվելով առիթից իհարկե կհորդորեի, որպեսզի մեր քաղաքացիները հասկանան, որ զինվորական ծառայությունը դա անկասկած սուրբ ծառայություն է, հայրենիքի պաշտպանության գործում, բայց նաև կրթություն է պահանջում, և նաև կրթություն է պահանջում, և կհորդորեի, որպեսզի մեր հայրենակիցները ավելի շատ փորձեին լրացնեին և սպայական կազմի քանակը, որովհետև սպան դա հերոսական մասնագիտություն է, և նաև ըստ հնարավորության օգտվեին և անցնեին նաև պայմանագրային զինվորական ծառայության, որտեղ որ մենք միանշանակ ստեղծում ենք պայմաններ, սոցիալական պայմաններ, որպեսզի զին ծառայողը իր առջև դրված ծառայությունը կատարի և զինվորական ծառայության համապատասխան նորմալ հնարավորություններ լինի։ Այսինքն զորակոչված պատանին մտնում է հենց այս ձեր նշած շղթան, նախապատրաստվելու որոշակի կրթական ռազմական գիտելիքներ ձեռք բերելու փուլ։ Այսօր զորակոչվողը որ օղակից է սկսում, ես գալիս եմ այդ հարցին։ Զորակոչվողը նախ եւ առաջ անցնում է նախազորակոչային պատրաստություն դպրոցներում, զորակոչվողը։ Բացի դրանից, այն ուսումնական ծրագրերը, որ այսօր գոյություն ունեն զինված ուժերում, ուրեմն նախնական զինվորական պատրաստության ժամանակահատվածի համար հատկացված 1 ամիս ժամանակահատվածից և նաև արդեն կիսամյակային պատրաստության մեջ հնարավորություն են տալիս, որպեսզի զորակոչվողը արագ կերպով տիրապետի հայրենիքի պաշտպանի մասնագիտությունը։ Ի դեպ տեղեկացնեմ, որ բանակում ծառայությունը դա մի մեծ ուսումնական գործընթաց է, համապատասխան պլանների տարվա, կիսամյակային, ամսվա, և այն շատ-շատ նման է կրթական ոլորտի պատրաստություն։ Այսինքն երբ է թույլ տրվում զորակոչիկին զենքին ձեռք տալ արդեն առարկայորեն։ Առաջին իսկ օրվանից։ Եվ վերջինը, պարոն Լայնյան, ընդունելության քննություններ և զորակոչ, մեկը մյուսին չխանգարող պրոցեսներ են այստեղ։ Այսօր արդեն այո։ Շնորհակալություն։ Մինչ հաջորդ հանդիպում։ Այսպիսին էր հարցազրույցի այս թողարկումը, և զրուցակիցը պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանն էր։ Հաջողություն։